Ոնց էր սկսվում զրույցը, հորս ծնունդով, մորս կնունքով, 5 ու 6 հոգով, վեր կացանք, մի օր գնացինք որսի։ Ես էի, Սաշիկն էր, Ռոբիկն էր, Հովիկն էր։ Բայց մի բան ուզում եմ շեշտել։ Այս տարիները նախորդ գոնե այս մարդը չօգտագործեց իր կրթության տարական այսպես աստիճանը բարձրացնելու համար։ Ուզում եմ ինքնահռչակին մի երկու խորհուրդ տալ։ Ոչ թե որևհետև, այլ որովհետև։ Ոչ թե գնահատել, այլ գնահատել։ Ոչ թե ասեցի, այլ ասացի։ Եվ վերջապես ոչ թե պտի, այլ պիտի։ Ուրեմն փետրվարի 18-ի ընտրություններում դուք ձեր վճռական ոչն ասացիք Սերժ Սարգսյանի աղանդավորական շարժմանը։